یک شد لغوانی بود هزار یوتاروش هزار یوتاروش یه رسون تلی نچه باز کورس پاوه هزار یوتاروش یه رسون تلی سپاوه لیسور اتا کام اتار دا گو گرمسی باوه نیدی از کنگون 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 تیل جونگون Բարոն վարչապետ, Մխիթար սպարապետի Շիրմի արչև, հավատարմության խոսք հնչեցնելու համար ազնակազմը պատրաստ է։ Սկսել հավատարմության խոսքը սպարապետի Շիրմի արչև։ Լսում եմ։ Զինծառայողի կողմից հնչեցվող հավատարմության խոսքը Մխիթար սպարապետի Շիրմի արչև։ Մենք հայրենիքի պաշտպաններս Նախնիների արյան կանչով եւ պատգամով հավատարիմ զինված ուժերի զինծառայողներս Սպարապետի Շիրմի արչև հավաստում ենք անմնացորդ նվիրվել հայոց սպարապետների պատվիրաններին անառիկ պահել հայրենիքի սահմանները զորավիկ լինել ցինագից ընկերներին ու պատվել նախնյաց հիշատակը խոսքն այս անվերապահ է ու դրժենք այն թող արժանանանք անարգանքի ու նզովքի Հպարտ ենք, որ զինվորներն ենք հայոց աշխարհի։ Փառք հայոց բոլոր սպարապետներին։ Փառք հայոց բանակին։ Փառք հայոց պետությանը։ Փառք, փառք, փառք։ Պարոն վարչապետ, սպարապետի Շիրմի հավատարմության խոսքը հնչեցված է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպաներ եւ զինվորներ, շնորհավորում եմ ձեզ Սպարապետի օրվա առիթով։ Հարկ հայոց բոլոր սպարապետներին, ուրա, ուրա, ուրա։ Yes, me boy.
սրբալույս հայրենի, ես մի բուրն եմ քո Thank you.